Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների կողմից անցած ամիսների ընթացքում ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվելու վնասազերծվել են կայուն հանցավոր խմբեր, որոնցում ընդգրկված միջնորդները, կազմակերպիչները, զինկոմիսարիատների գործող և նախկին պաշտոնատար անձինք, բժշկական կենտրոնների աշխատակիցները, որպես կաշառք ստացած գումարների դիմաց, իրականացրել են զորակոչիկներին պարտադիր զինվորական ժամկետային ծառայությունից ապօրինի հիմքերով ազատելու կամ տարկետումներ տրամադրելու, ծառայության մեջ գտնվող ժամկետային զինծառայողներին նախընտրելի զորամասեր տեղափոխելու, տարբեր ախտորոշումներով վաղաժամկետ զորացրելու գործընթացներ։ Նախապատրաստված նյութերի հիման վրա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունում հարուցվել և քնվել են քրեական գործեր, ինչի մասին հանրությանը պարբերաբար իրազեկվել և կոչ է արվել ձեռնպամ մնալ նման եղանակներով զինվորական ծառայությունից խուսափելուց։ Չնայած այդ հանգամանքին և բազմաթիվ նախազգուշացումներին, պետության անվտանգության անմիջականորեն սպառնացող ապօրինի այդ գործընթացում ներգրավված անձինք դեռևս փորձում են անօրինական ճանապարհներով գումարներ վաստակել։ Ազգային անվտանգության ծառայությունը, հետևողական պայքար մղելով նման հանցավոր երևույթների դեմ, իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում 2018 թվականի հուլիսին բացահայտել է ևս մեկ դեպք։ Ձեռք բերված նախնական տվյալների համաձայն, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Արարատի մարզի զինվորական կոմիսարիատի Մասիսի բաժամունքի պետ ՍԲ-ն 2018 թվականի առաջին զորակոչի ընթացքում բժշկական կեղծ ախտորոշումների հիման վրա թվով 4 զորակոչիկների պարտադիր զինվորական ժամկետային ծառայությունից տարկետում տրամադրելուն օժանդակելու համար ստացել է շուրջ 7000 ԱՄՆ դոլար գումար, որի մի մասն իր ծանոթի միջոցով փոխանցել է բժշկական կենտրոնի բժիշկ մասնագետին ցանկալի ախտորոշում ստանալու համար, իսկ գումարի մի մասը փոխանցել է Մասիսի զինկոմիսարիատի նախկին աշխատակից պահեստազորի մայոր ՄԳ-ին կենտրոնական բժշկական հանձնաժողովի անդամների միջոցով այդ զորակոչիկների տարկետումը կազմակերպելու համար։ Պարզվել է նաև, որ ՄԳ-ն դեռևս պաշտոնավարման ընթացքում 4000-ական ԱՄՆ դոլար գումարների դիմաց կազմակերպել է թվով 2 զորակոչիկների տարկետումների տրամադրելու գործընթացը։ Բացի այդ, նա զինծառայության հետ կապված տարբեր հարցեր կարգավորելու պատրվակով 7 այլ անձանցից վերցրել է 150-ից 4000 ԱՄՆ դոլար գումարներ, սակայն ստանձնած պարտավորությունների կատարման ուղղությամբ որևէ գործողություն չձեռնարկելով խաբեությամբ հափշտակել է։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Արարատի մարզի զինվորական կոմիսարիատի Մասիսի բաժամունքի պետը, զինկոմիսարիատի նախկին աշխատակիցը և բժիշկ մասնագետը ձերբակալվել են։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նրանց մեղադրանք է առաջադրվել և ընտրվել խափանման միջոցներ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի համար կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։